Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք ռազմական ավիացիոն համալսարանը։ Իմ անունը Գուգար է, ես սովորում եմ այս ռազմական ավիացիոն համալսարանի 4-րդ կուրսում որպես անօթաչու թռչող սարքերի օպերատոր։ Ընտրեցի այս մասնագիտությունը, որովհետև սա թույլ տվեց համատեղել եւ իմ նախասիրությունները տեխնիկայի, նորագույն տեխնոլոգիաների նկատմամբ, ինչպես նաեւ այդ ամենը համատեղել հայնիկի պաշտպանության սրբասան գործի հետ։ Եթե ունեք որևէ տարբերություններ ձեր ապագան կապելու զինվորական ճանկի հետ, ապա կարող ենք առաջարկել մեր մասնագիտություններից որևէ մեկը։ Մեր մոտ կան 3 ֆակուլտետներ՝ ավիացիոն ֆակուլտետ, կապի ֆակուլտետ եւ հակաօդային պաշտպանության ֆակուլտետ։ Ավիացիոն ֆակուլտետների ֆակուլտետը կարելի ասել ամենապահանջված մասնագիտություններից մեկն է, քանի որ ստեղ են պատրաստում մեր օթաչուները, ինքնաթիռները սպասարկող տեխնիկական ազնագազները, ինժեներները եւ ինչպես նաեւ անօթաչու թռչող սարքերի շահագործողները։ Կապի ֆակուլտետը արդեն իր անունով էլ պարզան կապի պատրաստում են սպա կապավորներ, իսկ հակաօդային պաշտպանության մասնագետները դառնում են ապագա սպաներ, որոնք էլ պաշտպանում են մեր երկինքը տշնամու թռչող սարքերից։ Ընդունվելու համար պետք է դիմել զինվորական վայրին կոմատ նախապես եւ հանձնել միասնական քննություն ֆիզիկա եւ մաթեմատիկա առարկաներից։ Ռազմական ավիացիոն համալսարանի կրթությունը թույլ է տալիս համատեղել եւ զինվորական ծառայությունը եւ ինչպես նաեւ խորը մասնագիտական կրթությունը կոնկրետ մասնագիտական բնագավառում։